Ողջույն հարգելի հայրենակիցներ, վերջին շրջանում նկատում ենք, որ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը հանրային քաղաքական խոսույթի մեջ ներմուծել են գռեհիկ ձևակերպումներ, իրականացնում են այլասերման քարոզ եւ սեռական բնույթի հայհոյանքներ են օգտագործում իրենց ընդդիմախոսների դեմ եւ ինչը շատ ավելի դատապարտելի է հայ առաքելական եկեղեցու դեմ։ Հարց կարող է առաջանալ, թե ինչով է դա պայմանավորված։ Ասեմ, որ դա նորություն չէ, ինչպես գիտեք, Նիկոլ Փաշինյանը հատկապես օգտագործել է այդ գռեհիկ ձևակերպումները տարբեր ժամանակահատվածներում։ Նորությունը տվյալ պարագայում Աննա Հակոբյանի ներգրավվածությունն է եւ այն ինտենսիվությունն ու ագրեսիվությունը, որով իրականացվում է այդ քարոզը հայտնի զույգի միջոցով։ Պատճառը նախ հոգեբանական տիրույթում պետք է փնտրել, մարդիկ ագրեսիվանում են, երբ որ վախենում են, իսկ Նիկոլ Փաշինյանը վախենալու շատ բան ունի, առաջին հերթին իշխանության կորստի վախն է նրան ագրեսիվ դարձնում եւ այդ ագրեսիվության արդյունքով մենք տեսնում ենք հայհոյախառն ձևակերպումներ եւ գռեհիկ խոսքեր, այլասերման քարոզ։ Բացի այդ, ինչպես հայտնի է, հայհոյանքը դա փաստարկի սովն է, իսկ փաստարկ բովանդակային դաշտում Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանը չունեն, նրանք տապալվել են, ձախողվել են բոլոր ոլորտներում եւ հիմա փորձում են քաղաքական բանավեճի մեջ առաջ մղել ձևը, ընդ որում այդ ձևը այդ սեռական հայհոյանքների օգտագործումն է եւ հետ մղել բովանդակությունը, որովհետեւ բովանդակային դաշտում ասելիք չկա։ Ինչ վերաբերում է բուն թեմային, այսինքն ինչու այդպիսի ձևակերպումներ հիմա եւ ինչու հատկապես հարձակում հայ առաքելական եկեղեցու դեմ։ Ուրեմն, ինչպես հայտնի է, Նիկոլ Փաշինյանը փորձ է անում վերարտադրվել եւ գնալ երրորդ ժամկետի, եւ այդ երրորդ ժամկետի համար նրան անհրաժեշտ է թուղթ, բարատ, այսպես ասած։ Այդ թղթի անունը նա դրել է խաղաղության փաստաթուղթ եւ մուրում է այդ խաղաղության փաստաթուղթը, ուշադրություն ոչ թե խաղաղություն է բերում, այլ մուրում է փաստաթուղթ խաղաղության մասին ճակերտավոր եւ մուրում է այդ փաստաթուղթը Էրդողանից, նրան խնդրում է, որպեսզի նա միջնորդի Ալիևին եւ որպեսզի վերջինս համաձայնի ինչ որ թուղթ ստորագրել, որի վրա գրված կլինի խաղաղություն բառը, եւ այդ խաղաղություն բառով թուղթը նա առաջիկա քաղաքական գործընթացների ժամանակ լինի դա արտահերթ կամ հերթական ընտրություն, նա պետք է թափահարի, ինչպես որ 21 թվականին թափահարել էր մուրճը, իբր թե դասակարգային պայքարի խորհրդանիշ որպես, եւ ահա հիմա թափահարելու այդ խաղաղության փաստաթուղթը եւ այն քիչ մարդկանց, ովքեր դեռ հավատում են, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ բան կարող է անել, ինչ-որ դրական արդյունք կարող է ապահովել, ահա այդ քիչ մարդկանց նա փորձելու է խաբել, թե իբր թե խաղաղություն է բերում։ Եվ այդ թուղթը նրան անհրաժեշտ է, եւ այդ հանգամանքը հաշվի են առել եւ գիտեն այդ մասին նաեւ Թուրքիայում ու Ադրբեջանում, ու եւ անընդհատ նորանոր պահանջներ են առաջ քաշում Հայաստանի առաջ, եւ Նիկոլ Փաշինյանից պահանջում են ԵԱԿ Մինսկի խմբի լուծարում, Սահմանադրության փոփոխություն, հրաժարում անկախության հռչակագրից եւ վերջին շրջանում նաեւ ագրեսիվ խոսույթ է մտել Ալիևի բառապաշարի մեջ, նա խոսում է այսպես կոչված փախստականների վերադարձից եւ ասում է, որ ադրբեջանցի փախստականները պետք է վերադառնան Հայաստան, ըստ նրա արևմտյան Ադրբեջան, եւ միայն այդ դեպքում հնարավոր կլինի ինչ որ փաստաթղթից խոսել։ Այսինքն իրենք անընդհատ նորանոր պահանջներ են առաջ քաշում, որպեսզի Նիկոլ Փաշինյանին բերեն իրենց ուզած դաշտը եւ ըստ էության լուծարեն Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլ Փաշինյանը խաղում է նրանց հետ եւ փաստացի համաձայնում է բոլոր պահանջներին ու նախապայմաններին։ Տվյալ դեպքում, երբ որ Ալիևը խոսեց այսպես կոչված փախստականների վերադարձից, անմիջապես դրան արձագանքեց Ալեն Սիմոնյանը, այսինքն Նիկոլ Փաշինյանը Ալեն Սիմոնյանի խոսքերով, շուրթերով համաձայնություն տվեց Ալիևին եւ ասեց, որ այո, հենց որ թուղթը ստորագրվի,
Դրանից 5 րոպե անց հայերն ու ադրբեջանցիները առևտուր կսկսեն անել եւ կարող են համատեղ ապրել, ադրբեջանցիները կարող են վերադառնալ այն գյուղերն ու քաղաքները, որտեղ ապրել են եւ այլն եւ այլն։ Այսինքն Ալեն Սիմոնյանի միջոցով Ալիևին Նիկոլ Փաշինյանը ասաց այո այդ պահանջին։ Եվ այս օրերին տեղի ունեցավ մի իրադարձություն, որին Նիկոլ Փաշինյանը նույնպես պետք է արձագանքեր, որպեսզի իր հավատարմությունը ցույց տար Ալիևին եւ նրանից շարունակեր մուրալ խաղաղության փաստաթուղթ։ Ուրեմն հայ առաքելական եկեղեցին կազմակերպել էր ամենայն հայոց կաթողիկոսի առաջարկով եկեղեցիների համաշխարհային խորհրդի համաժողով էր տեղի ունեցել եւ այդ համաժողովի ընթացքում Գարեգին երկրորդի շուրթերից հնչել էին ձևակերպումներ Արցախի հետ կապված, ադրբեջանական ագրեսիայի հետ կապված, Արցախայցյան վերադարձի իրավունքի հետ կապված, հայ ռազմագերիների ռազմաքաղաքական ղեկավարության Ղարաբաղի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության դատավարության հետ կապված եւ այս ամեն ինչը դատապարտվել էր կաթողիկոսի կողմից եւ ընդհանրապես այդ համաժողովի մասնակիցների կողմից էր դատապարտվել այդ քաղաքականությունը եւ նաեւ պատմամշակութային ժառանգության հետ կապված հարցեր էին արծարծվել, նաեւ եկեղեցիների հետ կապված այնտեղ մնացած հայկական եկեղեցիների հետ կապված ձևակերպումներ էին հնչել, որը դուր չէր եկել Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Փաշազադեին եւ նա քննադատել էր հայ առաքելական եկեղեցուն եւ ասել որ այդ հայ առաքելական եկեղեցին տարածաշրջանային անկայունություն է բերում եւ երբ որ Հայաստանի Հանրապետությունը վերանա եկեղեցին փորձելու է հայկական էլեմենտը պահել եւ պայքարը շարունակել եւ ահա պետք է ի սկզբանե թույլ չտալ որպեսզի եկեղեցին կայանա։ Այսինքն Փաշազադեն փաստացի ձևակերպում է տալիս որ ինքը գիտի որ Ալիև Փաշինյան բանակցային գործընթացի արդյունքում Հայաստանը վերանալու եւ ահա վերջին բաստիոնը դիմադրության որ կարող է լինել այս Փաշազադեի դա հայ առաքելական եկեղեցին է եւ ահա պետք է սկզբանե պայքարել հայ առաքելական եկեղեցու դեմ։ Փաշազադեի այս խոսքերը որպես հրահանգ, որպես ցուցում անցալեց Նիկոլ Փաշինյանը եւ հարձակվեց հայ առաքելական եկեղեցու դեմ ցույց տալով իր հավատարմությունը Ալիևին, ցույց տալով, որ խաղաղության թղթի մուրումը ոչինչ չի փոխել իր մոտ եւ ինքը պատրաստ է քննադատել բոլոր նրանց, ովքեր որ ազգային կոդերով են հանդես գալիս, իսկ տվյալ դեպքում հայ առաքելական եկեղեցու դեմ նա պատրաստ է հանդես գալ եւ հանդես է գալիս արդեն նաեւ կնոջն է ներգրավել այդ գործում։ Ահա այն բուն պատճառները, որի արդյունքում մենք տեսնում ենք այս հայոախառն հարձակումները հայ առաքելական եկեղեցու վրա, ինչը դատապարտելի է, անընդունելի է նաև իշխանության կողմից պետությունից անջատ հայ առաքելական սուրբ եկեղեցու դեմ հարձակումները, ընդհանրապես առաքելական եկեղեցու, մեր ազգային եկեղեցու սպասավորների նկատմամբ այս հայոախառն ձևակերպումները նրանց առանձնական տիրույթ մտնելը, որը դատապարտելի է, սա նաև մարդու իրավունքների խախտում է եւ այն ուժը, որը մարդու իրավունքների ժողովրդավարության ջատագով էր ներկայանում, փաստացի այնպիսի ձևակերպումներ է տալիս հայ առաքելական եկեղեցու սպասավորների հետ կապված, որը ընդհանրապես խոսում է արդեն այն մասին, որ այն խոսույթը, որով իրենք եկել են եւ որոնք իրենք իբր թե պաշտպանում են, բացարձակապես կապ չունի այդ արժեքները բացարձակապես կապ չունեն Նիկոլ Փաշինյանի հետ եւ նրա այն թիմակիցները, որոնք գոնե ձևականորեն ցույց են տալիս, որ այս արժեքների պաշտպանության համար իրենք պայքարում են, այս ամեն ինչի արդյունքում իրենք են վարկաբեկվում նաեւ եւ փաստացի ցույց են տալիս, որ իրենք էլ ընդհանրապես աթոռակռիվ են անում, եթե այդպես չէ թող արտահայտվեն, արձագանքեն։ Սա ուրեմն դատապարտելի է եւ Մայր Հայաստանը դատապարտում է հայ առաքելական սուրբ եկեղեցու դեմ հարձակումները, դրանք գնահատելով որպես Ալիևին դուր գալու եւ Հայաստանի Հանրապետությունը լուծարելու քաղաքականության մի մաս։ Մենք դատապարտում ենք եկեղեցու եւ եկեղեցականների դեմ հարձակումները մարդու իրավունքների տեսակետից, մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից եւ համարում ենք, որ անձնական տիրույթ մտնել ընդհանրապես ցանկացած հարթության մեջ լինի դա եկեղեցու հետ հարաբերություններում կամ քաղաքական դաշտում, մենք անընդունելի եւ դատապարտելի ենք համարում, ընդ որում բոլոր առումներով եւ բոլոր կողմերի մասնակցությամբ։
այս խոսույթը անընդունելի է մեզ համար եւ այս առումով մենք կարծում ենք, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հակադրվել ոչ թե նրա մակարդակին իջնելով, գռեհիկացնելով բառապաշարը կամ այլասերման քարոզ տանելով, այլ ընդհակառակը նրան պետք է մղել լուսանցք, թողնել, որպեսզի ինքը այդ մարգինալ բառապաշարով ինքը իր հյութի մեջ, այսպես ասած, էփվի եւ դրան հակադարձել բովանդակային խոսքը, չմտնել անձնական վիրավորանքների տիրույթ եւ ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանում քաղաքական փոփոխություն, իշխանափոխություն տեղի ունենա եւ մենք բոլորս կարողանանք դուրս գալ այս իրավիճակից։